Ոստիկանության Նոր-Նորքի բաժին երեք անձիներ խուժման սպառնալիքներ հնչեցնելու և պայթյուն կատարելու դեպքի արդիվ քնչական կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ ահաբեկչության հատկանիշներով։ Նռնակը պայթեցրած անձը 55-ամյա ԱՄ-ն և 51-ամյա ՎԳ-ն պայթյունի հետևանքով վնասվածքներ են ստացել և տեղափոխվել բժշկական կենտրոն։ Մյուսը ազգային անվտանգության ծառայության ծառայողների կողմից վնասազերծվել է։ Ձերբակալված երեք անձանցից երկուսը կալանավորվել են։ Միաժամանակ խուզարկություններ են իրականացվել ազգային ժողովրդավարական բևեռի անդամների, այդ թվում Շիրայր Սեփիլյանի, Արապապյանի և աջակիցների 4 տասնյակ հասցեներում։ Կառավարության շենքի դիմաց կազմակերպված զանգվածային անկարգություններին մասնակցած անձանց վերաբերյալ գործը դատախազն ուղարկել է դատարան։ Դատախազը հանրային քրեական հետապնդում է հարուցել ԼՍ-ի նկատմամբ հասարակական անվտանգությանը սպառնացող զանգվածային անկարգություններին մասնակցելու, հրկիզման, գույք ոչնչացնելու, հրազեն, պայթուցիկ նյութ կամ պայթեցման սարք գործադրելու, իսկ ՆԱԻ, ՋԾԻ, ՀԱԻ և ՄՀ-ի նկատմամբ խուլիգանություն կատարելու համար։ Մեղադրյալներ ԼՍ-ի, ՋԾԻ, ՀԱԻ և ՄՀ-ի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառված բացակայելու արգելքը, իսկ ՆԱԻ նկատմամբ այս վարույթով խափանման միջոց կիրառված չէ, վերջինս մեկ այլ գործով գտնվում է կալանքի տակ։ Դատախազը հաստատել է քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող ԱՂ-ի վերաբերյալ մեղադրական եզրակացությունն ու վարույթի նյութերի հետ հանձնել դատարան։ 2022 թվականին նախաձեռնված քրեական վարույթով պարզվել էր, որ 1991 թվականին ԱՂ-ն Ռուսաստանի Դաշնության Դոնի Ռոստով քաղաքում քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձանց ներկայությամբ թագադրվելով ստացել է օրենքով գողի քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ և 2022 թվականի նոյեմբերի 1-ի դրությամբ շարունակել է պահպանել օրենքով չթույլատրվող այդ կարգավիճակը։ Մամվել Գրիգորյանի դատավոր դստեր օգնականին ներկայացվել է մեղադրանք առանձնապես խոշոր չափերով խարդախություն կատարելուն օժանդակելու համար, վերջինիս նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել կալանավորումը։ Քանաքեռավանի երկու եղբայրներ և նրանց քույրը բարեկային ծառայության աշխատակիցների նկատմամբ բռնություն են գործադրել և խուլիգանություն կատարել, դեպքի վերաբերյալ վարույթի նյութերն ուղարկվել է դատարան։ Արմավիրի Փարաքար համայնքի նախկին գյուղապետ Նորենքի խախտման պոտարել է համայնքի սեփականությունը հանդիսացող 246.6 քառակուսի մետր մակերեսով վարչական շենքը և 920 քառակուսի մետր հողամասը։ 978.000 դրամով վաճառել է քաղաքացի ՏԽ-ին, այն ընդգրկելով բնակելի ֆոնդի շենքերի հաշվեկշռում, որից հետո ՏԽ-ից գյուղապետի որդին 4.500.000 դրամով ձեռք է բերել վարչական շենքն ու հողամասը։ Հանցավոր գործունեությամբ ստացված գույքի ծագման աղբյուրն ու տեղաշարժը թաքցնելու նպատակով գույքը 2017 թվականին 2 միլիոն դրամով օտարել են քաղաքացի ՍՄ-ին։ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նաիրիի բաժնի համայնքային ոստիկանները տեղեկություններ էին ստացել, որ մայրաքաղաքի մի բնակիչ ապորինի պահում և իրացնում է մարիխուաննա և մեթամֆետամին։ Ձեռնարկվել են անհրաժեշտ միջոցառումներ։ Ապորինի թմրամիջոց ձեռք բերելու, պահելու, իրացնելու և օգտագործելու հիմնավոր կասկածանքով 43-ամյա տղամարդը Եղվարդի Երևանյան խճուղում ձերբակալվել և տեղափոխվել է բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են մարիխուաննայի 10 փաթեթ, 10 գրամից ավելի և մեթամֆետամինով 12 փաթեթ, 6 գրամից ավելի։ Պարզվել է, որ տղամարդը հայտնաբերվածը ձեռք էր բերել իրացնելու նպատակով։